Մանդատապանի հյուրերն են Այումցյանի Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրամյանը եւ Այումցյան Հայաստանի վտարանդի կառավարության վարչապետ Տիգրան Փաշաբեզյանը։ Ողջունում եմ ձեզ։ Տեղի հատեմ, որ երեք վերադարձել եք Ռուսաստանում կայացած Այումցյան Հայաստանը եւ հարակից պետությունները հայկական հարցի լուծման ուղիները խորագրով կոնֆերանսից։ Տեղակեմ նաև, որ դուք այցելել եք մի քանի հայկական համայնքներ, հանդիպել եք տեղի հայության հետ։ Իմ առաջին հարցը, պարոն Աբրամյան, ձեզ է, ձեր տպավորությունները այդ ճանապարհորդությունից և հետո ավելի մանրամասն կանգառնենք կոնֆերանսի վրա։ Մենք մեր ճամփորդությունից լիսկավորված եկանք, շատ կարևոր հանդիպումներ ունեցանք եւ համակներին հետ եւ կոնֆերանսի ժամանակ եւ կարողացանք ներգրավել տարբեր հարցերը կապված Արևմտյան Հայաստանի հետ։ Անմիջապես խոսքը կփոխանցեմ Տիգրանին, որպեսզի ինքը արդեն ներգրավել հարցերը։ Շնորհակալություն։ Մեկ շաբաթ ժամանակ ունեինք մենք հանդիպումների եւ հայ համայնքի հետ հանդիպումների տարածաշրջանում հայ համայնքի խնդիրների իրավիճակի հետ ծանոթանալու համար այս մեկ շաբաթվա ժամանակամիջոց է ինքը շատ հարուստ հանդիպումների մեջ անցը, դրա բարձրակետը այնուհանդերձ հանդիպում կոնֆերանսն էր, որ իրականացավ հոկտեմբերի 25-ին Դոնի Ռոստովում հայ-ռուսական բարեկամության տուն թանգարանում։ Արձազվը կազմակերպիչները, կազմակերպիչները էին հայի համշենահայերի միությունը, հասարակական միջազգային կազմակերպությունը, Արմինֆո ցենտր վերլուծական լրատվական կայքը, Նոյան Տապանը օգնեց մեզ այդ հարցում և Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը։ Հիմնական խնդիրները, որոնք կոնֆերանսի ժամանակ եւ հանդիպումների ընթացքում արձացվում էին, բայց հատկապես կոնֆերանսի ժամանակ 4 խնդիրներ էին։ Ինչպես արդեն ներկայացվեց այստեղ, Արևմտյան Հայաստանի խնդիրները ժամանակակից Սիրիայի պատերազմը, Սիրիայի հակամարտությունը եւ սահմանակից պետությունների դիրքորոշումը եւ ժողովուրդների դիրքորոշումը այս հարցում հարցեղասպանության դա ճանաչման, դատապարտման և հատուցման խնդիրների հետ կապված հարցեր, համշենահայության խնդիրները, Արևմտյան Հայաստանի նկատմամբ իրավունքների խնդիրները և այս ուղղությամբ կատարվող քայլերը։ Հայ-ցեղասպանության հետ կապված զեկուցումը ես ներկայացրի, համշենահայության խնդիրները ներկայացրեց Համշենուհի կազմակերպության նախագահ Սաիդ Օհանյանը, Սիրիայի պատերազմի եւ Սիրիայի հակամարտության հետ կապված խնդիրները եւ Արևմտյան Հայաստանի նկատմամբ իրավունքների պաշտպանության խնդիրների առնչությամբ մեծ զեկուցումով հանդես եկավ պարոն Արմենակ Աբրամյանը։ 2 օր է տեղի ունեցել կոնֆերանսը, առաջին օրը զեկույցներն էին, երկրորդ բաժնով հարցերը, երկրորդ օրը տեղի ունեցել կլոր սեղան, որտեղ նույնպես այս խնդիրները մանրամասն քննարկվել է եւ մանրամասն մենք կարողացել ենք այս հարցերին պատասխանել։ Ասեմ, որ առաջին տրամաբանությամբ Դոնի Ռոստովի հայությունը շատ հետաքրքրված է հայության եւ Հայաստանի խնդիրներով, այդ թվում նաեւ Հայաստանի Հանրապետության, այնինչ կատարվում է նաեւ տարածաշրջանում եւ իրենց համար այդ օդի նման, թարմոտի նման հետաքրքիր ու կարևոր է, որ ծրագրային առաջարկները, այն իրավական փաթեթները, որ մեր կողմից ներկայացվում են, եւ իրենք այդ սպունգի նման այդ կլանում են, այդ ամբողջ լրատվությունը, ինֆորմացիան, խոսքը, գաղափարը, շարժումը, ու շատ նրբորեն արձագանքում են այդ ամեն ինչին, եւ անմիջապես ակնհայտ էր, որ այդ ամբողջի կարիքը ունեին այդ լրատվության, այդ իրավիճակին տիրապետելու այդ ցանկություն ունեին հասկանալու բոլոր խնդիրները իրենց խորքով եւ բովանդակությամբ։
Ես խոսք սփոխանցեմ պարոն Արմենա Գաբրանյանին, ինքը կշարունակի իր զեկույցի հետ կապված կներկայացնի խնդիրները, ես կշարունակեմ ինքը շնորհակալություն։ Շնորհակալություն Դիքրան, անշուշտ մենք ներկայացնեցինք ինչ կկատարվի այսօր, ասենք թե Սիրիայի հայերի անդեմ և ինչ ստուգումներ կրնանք, ինչ ճանապարհով կրնանք ստուգումներ ներկայացնել, որպեսզի մեր ընտանուր վիճակը փոխվի այնտեղ։ Եվ մեր Ռուսաստանի ֆեդերացիայի ճամփորդությունը ադիմաստ ուներ, որովհետև պետք է իմանանք, որ Ռուսաստանն է, որ մայիսի 24-ին 1915-ը Ռուսաստան, Ֆրանսիա և Գրան Բրիտանիա դատապարտեցին թուրքական կառավարությունը, որովհետև ինքը արդեն կկազմակերպել հայ ժողովրդի ցեղասպանությունը։ Առաջին երեք պետությունի ճանաչմանները անժամանակներ։ Ինչ պատահեցավ, շատ կարևոր քայլ մը պատահեցավ դեկտեմբերի 29-ը 1917-ը։ Ես հիմա պիտի կարդամ, ինչ պատահեցավ։ Ռուսաստանը ճանաչեց պաշտոնապես դեկրետով Թուրքա-Հայաստանի անկախությունը։ Մենք կխոսենք հիմա, երբ կխոսենք Արևմտյան Հայաստանի մասին, կխոսենք Թուրքա-Հայաստանի մասին, մենք մեր որոշումով մենք փոխեցինք անշուշտ մեր անունը, բայց նույն հարցն է։ Հողանդակությունը չի փոխվում դրանից։ Այո, սովետական Ռուսաստանի կառավարությունի 1917-ը դեկտեմբերի 29-ին հրաչագալեց, որ պաշտպանում է Ռուսաստանի կողմից օկուպացված Թուրքա-Հայաստանի հայերի ազատ ինքնորոշման իրավունքը, ընդուբ մինչև լիակատար անկախությունը ժողովրդական կոմիտե կոմիսարների խորհուրդը գտնում էր, որ այդ իրավունքի կենսագործումը հնարավոր է միայն մի շարք նախնական երաշխիքների պայմաններում, որոնք բացարձակապես անհրաժեշտ են հայ ժողովրդի ազատ ընդրակվեի համար։ Դեկրետով այդպիսի երաշխիքները էին համարվում։ Առաջին, զորքերը դուրս բերում Թուրքա-Հայաստանից և հայկական ժողովրդական միլիցիայի անաբաղ կազմակերպում Թուրքա-Հայաստանի բնակիչների անձնական ու գույքային անվտանգություն ապահովելու նպատակով։ Երկրորդը, տարբեր երկիրներում սրված գաղթական հայերի, ինչպես նաև վտարանդի հայերի անարգել վերադարձ Թուրքա-Հայաստանի սահմանները։ Երրորդը, պատերազմի ժամանակ թուրքական իշխանությունների կողմից բռնի կերպով Թուրքիայի խորքեն արդաքսված հայերի անարգել վերադարձ Թուրքա-Հայաստանի սահմանները, որի վրա ժողովրդական կոմիսարների սովետը պետք է բնդի թուրքական իշխանությունների հետ ունենալիք խաղաբանակցությունների ժամանակ։ Չորրորդը, Թուրքա-Հայաստանի ժամանակավոր ժողովրդական կառավարչության կազմակերպումը դեմոկրատական իմունքներով ընդրված հայ ժողովրդի պատգամավորների խորհրդի ձևով։ Ուրեմն, շատ կարևոր ժամանակն է, որովհետև պաշտոնապես այն ժամանակ Ռուսաստանը ճանաչեց Թաշկա-Հայաստան, Արևմտյան Հայաստանի անկախությունը։ Այդ ճանաչմանի իմաստ վրա և Սիրիայի հայերի
համապատասխան ճգնաժամի վիճակի հետ, մենք փաթեթը պատրաստեցինք, որպեսի Ռուսաստանի կառավարությունը փոխանցենք, թիմելով Ռուսաստանի կառավարությունը, որպեսի մեր ազգային խորհուրդը մասնակցի Ժնև 2-ը միջազգային կոնֆերանսը, որ պիտի լինի Ժնևում։ Չորրորդ հարցը, որտեղ շատ կարևոր է եւ ամիջավես Գաբունի ճանաչման հետ, մենք այս տարի ընդրությունները կկազմակերպենք մեր խորհուրդարանի պարլամանտի պատգամավորները ընտրելու համար։ Այս համար շատ կարևոր կետ է, որովհետև այդ կետը կհիմնավորվի բոլոր ճանաչմանները, բոլոր, սկսյալ Թուրքա-Հայաստանի դեկրետը, շարունակելով Հայաստան որպես պետություն ճանաչմանը ունվար 1920-ը, ունվար 19-1920-ը, և շարունակելով այդ ձևով, Սևրի տաշնակիրով և Ուիլսոնյան իրավարար վճիրով։ Այդպեսով մենք ամպոպեցինք, ասենք թե, այդ հարցերը և խոսքը դվինք ամշեն հայերի նախագահից Տիգին Սայդա Ուանյանին, որպեսի ամիջապես ներկայացնե ամշեն հայերի հարցերը։ Եթե կուզես ավելացնել։ Մի լրացում կուզենայի անել Ռուսաստանի կառավարության դեկրետի հետ կապված, դեկրետում արտահայտված է Արևմտյան Հայաստանի հայերի վերադարձի իրավունք, կյանքի գույքի անվտանգության խնդիրներ, ինքնորոշման իրավունք, ինքնորոշում ընդհանուր մինչև անկախություն Արևմտյան Հայաստանի, այնպես է թվում, որ այս դեկրետը ինքը իր ուժականությունը չի կորցրել, և երբ մենք նայում ենք Ռուսաստանի Պաշտպանության ազգային դումայի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման այդ բանաձևերին, տեսնում ենք, որ ամեն անգամ այդ բանաձևերում կրկնվում է և պայմաններում և հաստատվում է Արևմտյան Հայաստան արտահայտությունը, որ հայերի ցեղասպանությունը տեղի ունեցել տարածքն է նշվում Արևմտյան Հայաստան։ Սա որպես լրացում, և փաստորեն այս դեկրետը գալիս է և իր միջոցով նաև ուժեղացնելու դիրքերը, որ մենք ունենք Արևմտյան Հայաստան։ Երբ մենք ասում ենք Արևմտյան Հայաստանի հայերը հատուկ իրավունքներ ունեն Արևմտյան Հայաստանի նկատմամբ, դեկրետը գալիս է այդ ոլորտը լրացնելու ևս մեկ իրավական քաղաքական հզոր պատետով, որը ամրապնդում է մեր իրավունքները և հաստատում, որ ճանապարհը, որ ընդգրկված է, ինչ ուղղությամբ մենք գնում ենք, ինքը ճիշտ է։ Սա է ուզում որպես լրացում անել։ Սիրիայի պատերազմի հետ կապված և Սիրիայի հակամարտության հետ կապված մեկ լրացում էլ եմ ուզում անել։ Իրականում մերձավոր արևելքը ինչ կատարվում է այսօր, այդ իրադարձությունները, որ տեղի են ունենում մերձավոր արևելքում, հայությունը ներկա է որպես, ինքը ներկա է, տարածաշրջանում ներկա է, և ինչ կատարվում է, առաջվում է հայության հետ։ Սակայն բանակցությունների ձևաչափում, կոնֆերանսների, բանակցությունների ձևաչափում հայությունը ներկա չէ։ Այս իրավիճակը փոփոխելու կարիք կա, խնդիր կա, շատ կարևոր է, որպեսզի հայությունը կարողանա բանակցությունների մասնակից դառնալ, որպեսզի ինքը իր կողմից նույնպես ներկայացնի իր դիրքորոշումը Սիրիայի հակամարտությանը խաղաղ լուծում, խաղաղ լուծման ուղիների նկատմամբ, հայության իրավունքների հետ կապված Սիրիայում, որպես բնիկ ժողովուրդ, որպես Սիրիայի քաղաքացի, որտեղ ինքը մասնակցում է, մասնակցել է երեկվա Սիրիայի կյանքին կենսագործունեությանը, այսօր գտնվում է նույնպես այդ իրադարձությունների կիզակետում, և ավը մասնակցելու է անշուշտ նոր Սիրիայի կազմավորման, նոր Սիրիայի կազմավորման այս գործընթացին։ Կարծում ենք, որ սա շատ կարևոր խնդիր է, և մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի ապահովենք հայության մասնակցությունը, հայերի ներկայացուցիչների մասնակցությունը տարածաշրջանային կոնֆերանսներին և համաժողովներին
որոնք որոշումներ են կայացնելու կամ ուղիներ են փնտրելու տարածաշրջանում խաղաղություն խաղաղ համագործակցություն հաստատելու համար։ Սա էլ է իմաստով լրացումը։ Հայոց ցեղասպանության կապված հարցերը ես կարճ ելույթ ունեցա, որտեղ իրականում այն ելույթները, ինչ ունենում էին մեր ընկերները, դրանք բովանդակալից էին, խորն էին, երկար էին, ես չէի ուզում ծանրաբեռնել օրը և ժամանակը, ցանկանում էի հնարավորություն տալ, որպեսզի արտահայտվեն նաև հարցերի միջոցով, դրա համար ես կանգ առա երկու հիմնական հարցի վրա և բանավոր ներկայացրի։ Ես կանգ առա հայոց ցեղասպանության ժամանակացույցի վրա, որ չշկրտենք մեզ համար, մեր դիրքորոշումը, երբ մենք ասում ենք հայերի ցեղասպանություն, ինչ նկատի ունենք, որ ժամանակահատվածում, և կրկնեցինք մեր դիրքորոշումը, որ մենք դա համարում ենք, որ սկսվել է 1894-96 թվականներին Սուլտան Համիդի կառավարության կողմից, շարունակվել է երիտ թուրքերի կողմից 1909-1915-17 թվականներին և շարունակվել կեմալականների կողմից։ Եթե հայոց ցեղասպանությունը դատապարտված չէ, նշանակում է ցեղասպանությունը շարունակվում է։ Հաջորդ խնդիրը, ինչի վրա ես ուշադրությունը հրավիրեցի ներկաներին, որ հայոց ցեղասպանության ճանաչման փուլը մենք կարող ենք համարել ավարտված, և պետք է անպայման անցում կատարել այդ ցեղասպանության դատապարտման և ցեղասպանության հետևանքների վերացման խնդիրների շնորհակալություն։ Պարոն Փաշաբեզյան, պարոն Աբրամյան, իմ հարցերը կարող է մի քիչ տարօրինակ թվան, բայց ես կփորձեմ ուրեմն տալ այնպիսի հարցեր, որոնք որ առաջանում են առաջի հայացքից գործին ոչ այնքան տեղյակ ուրեմն մեծամասնության կողմից։ Խոսենք դեկրետի մասին, որ դուք ներկայացրեցիք։ Շատ լավ, 17 թվականին հրապարակվել է դեկրետ, Ռուսաստանը դեկրետը գրվել է ուրեմն Ստալինի ձեռքով, Լենինի ստորագրությամբ, Ռուսաստանը ճանաչել է Արևմտյան Հայաստանը կամ փորձել ճանաչել Արևմտյան Հայաստան, հետո այդ փաստաթուղթը կարծես թե դեպքերի և իրադարձությունների բերումով ընդհանրապես դուրս է մնացել շրջանառությունից, չի իրագործվել և այլն։ Ինչ կարևորություն ունի հիմա այդ փաստաթուղթը և ինչպես եք դուք պատրաստվում դա օգտագործել Արևմտյան Հայաստանի ինչ-որ իրավական նոր այս փուլում, որը դուք եք սկսել։ Այո, մենք պիտի այստեղ աշվի առնենք Ռուսաստանի դումայի կողմեն հայ ժողովրդի ցեղասպանության ճանաչմանները, որովհետև բացի այդ դեկրետը, եթե կգարտանք շնորհքով ձևով 1994, 1995 և 2004 են Ռուսաստանի դումայի հայ ժողովրդի ցեղասպանության հետ կապված ճանաչմանները, ամեն անգամ նշված է, որ այդ ցեղասպանությունը եղել է Արևմտյան Հայաստանի տարածքի վրա։ Եթե հայ ժողովրդի ցեղասպանության հետ կապված ճանաչմանները, եթե կգարտանք, տարբեր ձև ունին, օրինակ ֆրանսակը ճանաչի հայ ժողովրդի ցեղասպանությունը, չէ, հայ ժողովրդի ցեղասպանություն չի ճանաչի, կճանաչի հայկական ցեղասպանություն, որովհետև իբր թե կհասկանաք, որպես անձնակազմությունը իսկականության մեջ ցեղասպանությունը հայկական չէ, որպես անձնակազմությունը ցեղասպանությունը թուրքական է, հայկական ցեղասպանություն ճանաչելով սխալ ձևով կճանաչվի։ Եթե և երբեք չեն խոսիր Արևմտյան Հայաստանի մասին կամ Թուրքա-Հայաստանի մասին, այստեղ կգրնանք նշել, որ առաջին դատապարտմանի ժամանակ, մայիսի 24-ը 1915-ին, Ֆրանսա ճանաչեց և դատապարտեց, որ գլինի և պիտի լինի հայ ժողովրդի ոչնչացմանը Հայաստան տարածքի վրա։ Պետք է հասկանանք, որ երբ Հայաստանի մասին կխոսինք, ընդհանրապես մենք կխոսինք Արևմտյան Հայաստանի մասին։ Արևմտյան և Արևելյան Հայաստանի միասնության մասին։ Չէ, որովհետև անժամանակ այդ հարց չկար, միասնության հարց չկար, մինակ կար
Այսինքն միասնություն ես նկատում եմ այդ տարածքը, որ ներառում է եւ մեկը Ռուսա-Հայաստանը չեր մտնել անժամանակ այդ Հայաստանի հարցի մեջ, միացյալ Հայաստանի հարցի մեջ, անժամանակ։ Վերջը մտավ, Ռուսա-Հայաստանը մտավ Հայաստանի հարցի մեջ, երբ մայիսի 28-ը տաշնակցական կառավարությունը հայտարարեց Երևանի անդրաբերության անկախությունը։ Բայց այդ անկախությունը ոևէ պետությունի, ուրիշ պետությունի կողմեն ճանաչված չէր։ Այդտեղ նաև Թուրքիայի։ Թուրքիան ճանաչեց քայլերով Բաթումի տաշնակիրի ժամանակ, Սարդարաբադից մեկ շաբաթ հետո տաշնակցական կառավարությունը գնաց Բաթումը եւ թուրքերին հետ բանակցություններին, որպեսի Բաթումի տաշնակիրը ստորագրեն, եւ ադան դուրս եկավ, որ Զանգեզուրը չէր մտնել 10,000 քառակուսի կիլոմետրների մեջ։ Դրա համար մենք երբ գխոսինք Հայաստանի մասին, մենք գխոսինք արևմտյան Հայաստանի մասին։ Լրացում կարելի է։ Մի քիչ հեռացանք հարցից, բուն առաջին հարցից, հիմա ուզում եմ, որ մենք վերադառնանք հարցին, պարոն Հարությունյանի։ Հետևյալն է, մեր ծավալ արևելքի սահմանները իրականում կցվել են Սևրի տաշնակրի միջոցով, ներկայի սահմանները, ինչ որ մենք գիտենք, ինչ որ կա։ Այդ սահմաններում իրականացված չեն երկու խնդիր, Հայաստանի սահմանների խնդիրը, գծված է իրավարարությունի միջոցով, դրվել է որոշում կայացված է, իրականացված չէ, չի իրականացված։ Եվ չի իրականացված ԱՄՆ 28-րդ նախագաբուդրովիսոնը խնդիր ուներ նաև իրականացնելու քրդական օջախի, այս քրդական օջախ նույնպես պետք է հաստատել ու գծել նաև քրդական օջախի սահմանները։ Այս երկու խնդիրները չեն իրականացված։ Իրականում Ռուսաստանի կառավարության 18 թվականի դեկրետը ամբողջովին համաձայն չէ ինքը իրականում Սևրի տաշնակիրի դրույթների հետ և իրարար բջրի դրույթների հետ։ Մի կողմ թողնենք այն հարցը այս պահին, մի կողմ թողնենք այն հարցը, որ Վուդրովիլսոնը իրավարար բջիր կայացնելիս հայկական պահանջներից, ասենք թե, մեկ մասը վերցրեց, այսինքն 4 վիլայետ օրինակ Արևմտյան Հայաստանից 3-ը բաց թողեց, այս ուրիշ խնդիր է։ Դեկրետում խոսվում է ամբողջական Հայաստանի մասին, Արևմտյան Հայաստան ամբողջական Արևմտյան Հայաստանի մասին։ Սրանք համաուշ փաստաթղթեր են, սրանք մեկը մյուսին վերածվում են, դրանով էլ կարևորվում է իր նշանակությունը այնտեղ, որ համաուշ են և մեր իրավունքներին համաուշ, ինչ տրված է Սևրի տաշնակրով, ինչ տրված է իրավարար վճռով, նախատեպ են այդ փաստաթղթերի և իրականում լրացնում է այդ ամբողջ փաթեթը։ Գալով այն հարցին, երբ պայմանագրում են, ասում են Արևելյան Հայաստան, Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության սահմանների հարցը նույնպես ներառված էր Սևրի տաշնակրի մեջ, այլ կետերով, որտեղ նշված էր, որ եթե Հայաստանը և հարևան պետությունները չեն կարող, Հայաստանի Հանրապետությունը չեն կարողանում իրենց սահմանները խաղաղ բանակցությունների միջոցով չշկրտել, այդ խնդիրը իրականացնում են մեր պետությունները։ Իրեք են սահմանը գծում Հայաստանի պետությունը։ Սա է ուզում, և հաջորդը, որ ներողություն, հաջորդը, որ կարևոր է, ինչու այս ամենի մասին մենք խոսում ենք այսօր։ Ես լրացնեմ հարցը նույնիսկ, արդյոք չկա որոշակի վաղեմության ժամկետ, կամ հարցի մյուս ձևակերպումը, կա արդյոք համաշխարհային պատմության, քաղաքականության մեջ որևէ դեպք, երբ որ վճիռը, որը որ երկար տարիներ, արդեն գրեթե 100 տարի չի իրագործվել, հետո իրագործվի ելնելով իրավական հիմքերից։ Եթե կարելի, ես սկսեմ, փոխանցեմ Պարոն Ավրամյանին։ Ինչու ենք մենք այսօր խոսում սրա մասին, որովհետև փորձագետներից շատերը, օրինակ, կա մի դեպք, հիմա անունը չեմ ուզում հիշել այդ փորձագետի, բայց հետաքրքիր ձևակերպում ունի, ասում է,
Մերձավոր արևելքի պետությունների սահմանները կծվեցին հեսապաշտ եվրոպացիների կողմից և կծվեցին այնպես, ինչպես իրենք ցանկանում են. Այսինքն շատ դեպքերում այդ սահմանները չեր համապատասխանում ազգային տեղապաշտպան, ազգային ազգագրական տեղապաշտպան իրողություններին, իրականություններին ինչքան տարածաշրջանում, սա մեկ. Եվ այսօր իրականում ինչ է կատարվում, մերձավոր արևելքի սահմանները ենթարկվում են փոփոխություններ. Դա տեսնում ենք Իրաքի օրինակով և տեսնում ենք մյուս պետությունների օրինակով, արաբական մյուս պետությունների օրինակով. Սա նշանակում է, որ եթե մենք չենք բարձրաձայնում այս հարցերը այն իրավունքների մասին, որ մենք ունեինք, և այդ ամբողջ հաստատությունը փաթեթները իրականում կա, և անընդհատ կարելի է լրացնել, մենք շատ կարևոր մի հանգրվանում նույնպես ներգա չենք այդ ամբողջ գործընթացի մեջ, ինչ իրականացվում է ձավոր արևելքում։ Բաղեմության ժամկետի իմաստով շատ է ասվել և ասվում է, և դա ճիշտ է, որ իրավարար վճիռը հետ կապված բաղեմության ժամկետ չի գործում, և վճիռը փոփոխության ենթակա չէ և կատարման համար պարտադիր է։ Սակայն այստեղ էլ նկատի ունենանք այն հանգամանքը, որ եթե մենք ներկա չենք, այդ վճիռը ինքն իրեն ինքնահաս ձևով այսպես չի կարող իրականություն դառնալ, պետք է հայկական ներկայությունը անպայման լինի, հայության ներկայությունը լինի։ Եվ քանի որ մենք խոսեցինք ներզավոր արևելքի խնդիրների մասին, այստեղ նշենք մեկ կարևոր խնդիր ևս, որ մենք արձարացրեցինք այնտեղ, սպառնալիքների խնդիրը։ Մենք ունենք սպառնալիքներ 4 և ավելի, ուղված Հայաստանին և Հայությանը։ Առաջին սպառնալիքը ներզավոր արևելքի հայությանը, ուղղակի անվտանգության խնդիրներն են։ Երկրորդ սպառնալիքը Հայաստանի Հանրապետությանը ուղված, Արցախին ուղված շրջապակումների միջոցով, ոչ բարեմակամական տրամադրությունների միջոցով, պատերազմական հռետորաբանության միջոցով, պատերազմի պատրաստության միջոցով Հայաստանի Հանրապետությանը և Արցախին ուղված սպառնալիքները։ Եվ այս սրանց մեջ կարող ենք նաև հիշել, որ Արևմտյան Հայաստանի նկատմամբ ուղված նույնպես սպառնալիք կա, որտեղ մենք նշեցինք, որ պետությունների սահմանները փոփոխվում են։ Արևմտյան Հայաստանի հարցը ինչ է լինելու վաղը, եթե մենք այդ հարցում իրավատներ չենք, պահանջարկներ չենք և ներգա չենք։ Շնորհակալություն։ Շարունակեք։ Շե բավական, պարոն Պաշաբեյան, բավական ճիշտ ներկայացնեց ընդանուր հարցը։ Ճիշտ է, որ Եթե կխոսենք հայկական Արցախի հարցի մասին, մենք ինչի մասին կխոսենք այսօր։ Մենք կխոսենք ոչ Արցախի որպես տարածք, մենք կխոսենք Արցախի որպես սահման Ադրբեջանի հետ։ Դա էլ պետք է նշենք, որովհետև ուղղակի կապ ունի Սևրի դաշնակիրի կետերի մեկի հետ, որ Հայաստան որպես պետություն, անհրաժեշտության մասին չի խոսքը այստեղ, և Ադրբեջանի սահմանը պիտի բանակցվի, որպեսի լուծումը կրնի։ Արցախը ամիջավես 1988-ին վտանգի մեջ մտավ, որովհետև Ադրբեջանը որոշեց պատերազմով լուծել այդ հարցը, ոչ խաղ ձևով, նորմալ ձևով։ Համար ամեն ինչ ուժի մեջն է այսօր, Սուրիայի հայությունը կներկայացնե մեր փրկված հայերը ցեղասպանությունի, և մենք ուղղակի պատասխանատվություն ունենք իրենց վիճակի։ Հիմա անշուշտ կտեսնամ, որ Սուրիայի հայության, մենք պատերազմին մեջ ենք այսօր, բայց գերեվա, որ այդ հարցը չի կիսվի ամբողջ հայության հետ։ Կտեսնանք, որ ինչպես որ պատահեցավ և եղել է երկրաշարժի ժամանակ, ինչպես որ պատահեցավ և եղել է Արցախի պատերազմի ժամանակ, նույն ձևով Հարևմտյան Հայաստանի հայության անդեպ չի լինի։ Սուրիայի հայությունը Արևմտյան Հայաստանի հայությունն է, և Արևմտյան Հայաստանի հայության օժանդակությունը
նույնիսկ կտեսնամ, որ շարժում չի կա։ Այ ինչու չկա։ Ինչու չկա, որովհետև գերեվա, որ Արմենիան Հայաստանի հայերի հարցը չի դա կրկրվի ամբողջ հայությունից։ Լրացուկ կարելի է։ Այստեղ հետաքրքրական մի իրավիճակի հետ ենք առնչություն ունենք։ Ինքը Սիրիայի պարոն Աբրահամյանի դժգոհությունը տեղին է, որ Սիրիայի հայության ավանդական խնդիրները դեռևս չդարձան համահայկական խնդիրներ, համազգային համահայկական խնդիրներ, բայց իրականում այդ ճանապարհի վրա են դառնալու են։ Այսինքն մենք ամեն ինչ կանենք, որ այդպես էլ լինի եւ ավանդական խնդիրը դառնա։ Շատ հետաքրքրական մի երևույթ գոյություն ունի։ Մենք նույնպես տարանջատեցինք եւ մեկ այլ խնդիր ժամանակին՝ Ադրբեջանի հայության խնդիրը առանձին եւ Արցախի խնդիրը։ Արցախի խնդրի շուրջ համախմբվեցինք, Ադրբեջանի հայության իրավունքների մասին է խոսքը, իրավունքների խնդիրը կարծես թե անտեսվեց։ Ինքը իրականում աշուշտ ունեք ձևաչափեր եւ Ադրբեջանը հայերի խորհուրդը, որ այդ ուղղությունները աշխատանքներ քայլեր իրականացնում են, բայց ընդունենք, որ Ադրբեջանի հայության իրավունքները մենք չպաշտպանեցինք, սա է իրականությունը ամբողջ պատետով։ Այդ մարդիկ ի վերջո բազմաթիվ իրավունքներ ունեին, որպես Ադրբեջանի քաղաքացի, որպես տարածաշրջանում բնիկ, որպես հայ մարդ, հավաքականություն հայկական, որ ուներ գույքի, կյանքի, բազմաթիվ իրավունքներ հանդեսվեց մի տեսակ մնաց ստվերում։ Անշուշտ Արցախի խնդիրը չմնացներում չէր էլ մնալու եւ դարձավ համահայկական հարց, խնդիր եւ համազգային հարց, եւ համազգային հարց անշուշտ դառնալու է քիչ առաջ, որ ես նշեցի, Հայաստանի Հանրապետության անվտանգության խնդիրը առանձին, այդ թվում նաեւ հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության այսօրվա իրավիճակը ներքին, կապված սոցիալական խնդիրների հետ, կապված իրավական, սոցիալական ժողովրդավարության խնդիրների հետ, կապված արդագաղթի հետ, կապված այս բոլոր խնդիրների, ինքը վերածվել է արդեն անվտանգության խնդրի եւ վերածվելու է, եւ վերածվելու է նաեւ համազգային խնդրի, բայց ստացվել է այնպես, որ եթե 88-ին մեր փաթեթի մեջ այդ պահին գոնե Ադրբեջանի հայության խնդիրը կար եւ Արցախի, այսօր մեր փաթեթի մեջ կա 4 խնդիր. Սիրիայի հայության խնդիրներ, գումարած Մերձավոր Արևելքի հայության խնդիր, Հայաստանի Հանրապետության խնդիր, Արցախի խնդիր, Արևմտյան Հայաստանի խնդիր։ Մենք պետք է կարողանանք սրանք բոլոր ուղղություններով մեր ներուժը կարողանանք վերաբաշխել, ամեն անգամ կենտրոնացնել, վերաբաշխել եւ ամեն անգամ տեղում այդ խնդիրները կարգավորել եւ լուծել։ Պարտավոր ենք։ Իրականում այլ ճանապարհ էլ չունենք։ Բավականն է, բողոքներ կստանանք մենք ալ Սիրիայի հայության կողմեն, որ ինչու քայլեր չիրականացվի իրենց օժանդակելու համար, անդեղ անոնք ինչ կա, անոնք հայերից երկրորդ տեսակ են, երրորդ տեսակ են, լուրջ հարցերն են։ Եվ աստեղ պետք է աշվի առնենք ընդհանրապես մեր ազատամարտիկների խնդիրը։ Անոնք կալ, անոնք, որ այսօր անդեղ մեր ժողովուրդը կպաշտպանեն, մեր ազատամարտիկներն են, մեր դղաներն են, մեր երիտասարդներն են, որ ոյևեցևով ամեն ինչ կնեն և թաղամասները, և ընտանիքները պաշտպանելու։ Ինչու հայությունը ոյևեցևով ամահայկական ցևով չի վերցնե իր վրա ատկաշը, որպեսի ատկաշը արդեն, որպեսի մերոնքները անդեղ կարողանան ավելի լավ զգան եւ ավելի ուժեղ զգան։ Մեկ լրացում կարելի է, որ դուք հիշեցի նախադեպը, քանի որ մենք ունենք արդեն մեր աչքի առաջ Ադրբեջանի հայության այդ իրավիճակը, որ մի կարճ ժամանակահատվածում բռնագաղթի ենթարկվեց, սփռվեց աշխարհում եւ անեացավ, ում իրավունքը որտեղ ով է պաշտպանելու։ Այդ նախադեպը աչքի առաջ ունենալով եւ
աչքի առաջ ունենալու կարևոր փաստը, որ Սիրիայի հայությունը իրականում Արևմտյան Հայաստանում ցեղասպանության ենթարկված, ընդդեմ բռնագաղթված հավաքականությունը շատ կարևոր իրավունքներով բնորան հայրենիքի նկատմամբ մենք անմիջապես այդ ժամանակ հանդես եկանք այդ հայտարարությամբ, որպեսզի երկրորդ նախատեպի առաջ չգտնվենք։ Մենք անմիջապես հայտարարեցինք, որ Սիրիայի հայությունը այլևս տեղ չունի աճելու, բացի բնորան հայրենիքից, Արևմտյան Հայաստանից։ Ինչու մենք չնշեցինք Հայաստանի Հանրապետություն Արցախի խնդիրները, իրենք ի վերջո հայրենիքի մասին է խոսքը, հայրենիքի հատ, եւ կարող էինք ասել, որ դե լավ, թող Սիրիայի հայությունը, եթե ինչ-որ խնդիրներ կա, վտանգներ կա, թող ասենք, տեղափոխվի ու հաստատվի Հայաստանի Հանրապետությունում Արցախում, որտեղ այդտեղ իրավունքների լուրջ փաթեթ եւ խնդիր կա, որտեղ երբ տնում ես այդ ձևով հարցերը, կարծես թե հակառակորդի համար ավելի դյուրին է լինում այդ հավաքականությունը արագնդած բռնագաղթի ընդարգելու, բայց երբ տնում ես խորքային իրավունքների հարցը, ուրեմն բոլոր կողմերը, այդ թվում նաև հակառակորդը ստիպված է մտածելու, թե ինչ խնդրի հետ կգործի։ Եվ ենք նշեցինք խնդիրը, որ եթե Սիրիայի հայությունը տեղափոխվելու, տարհանվելու, բռնագաղթի ենթարկվելու ինչ-որ խնդիրների առաջ կանգնի, մենք պատրաստ ենք ծրագրերով և անձամբ առաջնորդելու այդ քարավանները Արևմտյան Հայաստան և Կիլիկյան Հայաստան։ Հա, պարոն Պաշակյան, պարոն Աբրամյան, փաստորեն, երբ որ խոսում եք դուք Սիրիայի հարցի մասին, առաջին ընկալումը դա այն է, որ խոսքը վերաբերվում է մարդկանց ֆիզիկական ինքնապաշտպանության, իրենց ֆիզիկական գոյությունը պաշտպանելու հարցին։ Բայց փաստորեն դուք դնում եք նաև երկրորդ շերտը, որը երևի ևս շատ կարևոր շերտ է, այդ մարդկանց իրավունքների պաշտպանությունը, որովհետև ինչ է կատարվում փաստորեն նույն Սիրիահայի նկատմամբ ու Հայաստանի Հանրապետության, ասենք, վերաբերմունքը։ Օքեյ, բոլոր նրանք, ովքեր կուզեն գան Հայաստան, թող գան Հայաստան, մենք էլ կփորձենք իրենց, կարծես թե ինչ-որ բաներով օգնել, ինչ-որ կոչեր անել երեխաների համար դպրոց, հիմնել, որպեսզի իրանք սովորեն իրանք միջավայրում և այլ։ Այսինքն, նույն բանը ինչ-որ կատարվեց ժամանակին Ադրբեջանում, փաստորեն Բաքվում, Կիրովաբադում, մյուս հայաբնակ շրջաններում, որտեղից արտագաղթվեց, փաստորեն այդ արտագաղթը եղավ ինչ-որտեղ լուրջ համաձայնությամբ հայ քաղաքական ուժերի, Հայաստանի պետության, և կարծես թե հիմա էլ կրկնվում է նույն սցենարը Սիրիայի հետ, այդպես է։ Բան Սիրիայի հետ կապված ուրիշ հարց կա, հարցը այն է, որ ովքեր կարողացան դուրս գալ Սիրիայից, այսօր դուրս են, բայց մեն ժամաստություն մնացին, մեր ժողովուրդը Քեսաբից, Ալեպից, Հասաքեից, Դամասկուսից չհաշված, որ խար ժողովուրդ ունենք այնտեղ, անոնք մնացին Սիրիա։ Հիմա հասկանալի է, որ ընտանիքները, որ տեղափոխեցին Հայաստանի Հանրապետություն, մի քանի ընտանիքները տեղափոխեցին Արցախ, մենք չենք ասել Արցախ Հայաստանը, ափսոս, ես եթե դուք գուզաք, ես կասեմ Արցախ Հայաստան, անոնք որ տեղափոխեցին Սուեդը, Եվրոպա, Ամերիկա, հասկանալի է իրենց վիճակը, բայց դեղի բնակչությունը, մենք չի մտածենք իր մասին։ Այդ ո՞նց եք տեսնում, ինչպես պիտի մտածենք, ինչ պիտի արվի։ Մենք հատկում են դրա համար մեր ճամփորդությունը Ռուսաստան շատ կարևոր է, որովհետև երկու մեծ պետություններն են, որ կկազմակերպեն միջազգային կոնֆերանսները, Ռուսաստանն է և Ամերիկա։ Ամերիկա կացին Կոկոստոսի, որտեղ անդեղ Վաշինտոնում կոնֆերանս ունեցանք և բավական ներկայացրեցինք մեր Սիրիայի հայության հարցը, և այս անգամ կոնֆերանս ունեցանք Ռուսաստան, որտեղ նորեն պատետմը կներկայացնենք Ռուսաստանի կառավարության։ Ռուսաստանը այստեղ շատ կարևոր անշուշտ դիրք ունի, որովհետև բարոն Վլադիմիր Պուտինը մեկ հատ նախագահ է, որ ինքը ասաց, որ Սիրիայի հարցը
voievet se vor ciluzvi, iete etnic jocurtneri harse luzum cinknet gaznel. Antodan cutianet cafaz. Sa șat care vor e, iev ad care vor hoskeri vara, menk nergaznetin Rusastani Karavarutyan, met pateta. Շնորհակալություն, ես լրացում կատարեմ շատ կարևոր, որովհետև այլապես այս ամբողջ պատկերը կմնա անավարտ, ինչ որ ներկայացնում ենք, խոսում ենք, ինքը չի ավարտվի, այդ գույները, բովանդակությունը, վերջնական տեսքը չի ստանա. ՄԱԿ-ի հիմնարար սկզբունքների համաձայն, կարևորագույն սկզբունքներ են համարվում ազգի ապրելու իրավունքը, զարգանալու իրավունքը և ապագա ունենալու իրավունքը. Եթե այդ իրավունքները մենք տարածում ենք մերձավոր արևելքի հայության նկատմամբ, Սիրիայի հայության նկատմամբ, եթե կարող էլի կլայնացնենք, եթե այդ իրավունքները մենք տարածում ենք Արևմտյան Հայաստանի հայերի նկատմամբ, ուրեմն մենք չենք կարող համոզել ու խապել, թե հայկական խնդիրներին, հայկական հարցին լուծում չտված, Հայաստանի ամբողջականության խնդիրը չլուծած, իրավունքները Արևմտյան Հայաստանի հայերի իրավունքները չլուծած, կարելի է ինչ-որ խնդիրներ լուծել կիսամիջոցներով, ասենք համոզել եք մարդկանց, որ եկեք ստեղ մի տարածք բնակվեք հայրենիք եւ բրձանք, խնդիրները կարգավորվեց եւ դուք ստացաք ապրելու, չէ՞, զարգանալու եւ ապագա ունենալու իրավունք, իրականում հայության համար ապրելու, զարգանալու եւ ապագա ունենալու իրավունքը ապահովելու համար մենք ապահովելու ենք հայության բոլոր իրավունքները Հայաստանի նկատմամբ։ Այդ թվում այդ մասերով ինչ խոսեցինք, այսինքն Արևմտյան Հայաստանի հետ կապված, եւ թույլ տվեք, ասենք այդպես ձևակերպել, Արևելյան Հայաստանի հետ կապված նույնպես իրավունքների հետ կապված, եւ ներքին խնդիրների հետ կապված, եւ արդակին, եւ սահմանային, եւ շրջապակման խնդիրների հետ կապված եւ պատերազմական իրավիճակի սահմանային ամբողջ պատետը հաշվի առած։ Այսինքն այնքան ժամանակ, քանի այս իրավունքները բոլոր ուղղություններով չեն իրականացված, մեծ հաշվով մենք չենք կարող խոսել, որ հայ ժողովուրդը ունի, արդեն ունի ապրելու իրավունք, զարգանալու իրավունք եւ ապագա ունենալու իրավունք, եւ այդ իրավունքները հարգված են եւ իրականացված են։ Վերջում կուզենայի ձեր տպավորությունները կիսվեի Ռուսաստան ճանապարհորդության հետ, ինչ հանդիպումներ ունեցաք, ինչպես էին ձեզ ընդունում, ինչ թեմաներ էին արծարծվում, ընդհանրապես այդ ռուսական, Ռուսաստանում ապրող հայերի մտածողությունը ինչ որքանով է տարբերվում, ասենք, այլ երկրների հայերից։ Հարցը մեջտեղ եկավ, օրինակ, բարոն Վարոդյա Ավետիսյանի այսօրվան վիճակը։ Բարոն Վարոդյան Ավետիսյանը, որ ազատամարտ էր, գնդաբեր էր եւ ճիշտ ասած միասին էինք Արցախ պատերազմի ժամանակ, Վարոդյան ազատագրական բանակի հիմնադիրներին մեկն է, Վարոդյան բոլոր գործողությունները մասնակցեց, Վարոդյան ինքն է, որ ադանք շատ մտածված ձևով, կազմակերպված ձևով, մեծ պատասխանատվության ձևով Քելբաժաղի գործողությունը մասնակցեց, Վարոդյան 20 տարի որպես կնտաբեդ ծառայեց մեր ազգային բանակին մեջ, եւ այսօր, հիմա որ ձեր մոտ եմ, իմ եղբայրս, իմ ձին եղբայրս նստած է, աստեղ գարձեմ, որ անասկացողություն մեկա, անասկացողություն մեկա, որովհետեւ ազատամարտիկները, պետք է երիտասարդները ժողովուրդը հասկանա, որ ազատամարտիկները մեկ մարմին են, դու կտեսնակ առանձին մարդիկ, բայց ազատամարտիկները մեկ մարմին են,
Valodian այսօրվան հարցերը եւ պահանջները բոլոր հազադամարտիկների հարցերն են եւ պահանջներն են։ Բավական հազադամարտիկների հետ կապված հարցեր եղել են։ Ամիջապես պատերազմեն հետո կառավարությունը որոշեց մեզի ադան զինատապել։ Ամիջապես առանձնացնեցին մեզի, բայց չի նշանակել, որ մենք գոյություն չունենք, չի նշանակել, որ ազատամարտիկները միասված չեն։ Նորեն գսեմ, ազատամարտիկները մեկ մարմին են, և մենք չենք կրնալ Վալոդյան բոյևե դեղ թնելով գայնեցնել ազատամարտիկների ընդանուր այսօրվան պահանջները։ Եվ այդ խնդիրը կիսեցինք մեր այրինագիցներին հետ, որ կապրին այսօր Ռուսաստան։ Եվ ես պաշտոնավես, որպես Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ, գտիմ եմ այսօր Հայաստանի Հանրապետության կառավարությունը, որ աշվի առնե, որ նստացնելով Վալոդյան Ավետիսյանը, ուղղակի ադխնդիրը վնաս գուտա Հայաստանի Հանրապետության պատիվից, որովհետև այստեղ պատիվի խնդիր։ Եվ խորհուրդ եմ տալիս, որ ինչքան շուտ, ինչքան լավ Վալոդյան ազատվի։ Շնորհակալություն։ Եթե ես իմ կողմից այս լրացում կատարելու լինեմ, մի լրացում ունեմ կատարելու, շատ կարճ կարող եմ անել։ Բոլոր խնդիրները, որ մենք ներկայացրեցինք, իրենց մեջ ունեն սպառնալիքներ կան։ Բոլոր ուղղությունները, որ մենք նշեցինք, սպառնալիքների հաղթահարման ճանապարհներն էլ որոշակի ներկայացրեցինք։ Ներկայացրեցինք նաև ամենակարևոր խնդիրը՝ հայության զարգանալու և ապագա ունենալու իրավունքը, որը պաշտպանելու ենք մինչև վերջ։ Սպառնալիքները հաղթահարելու լավագույն միջոցներից և ձևերից մեկն էլ Հայաստանի Հանրապետության մեջ Հայաստանի Հանրապետության հռչակագրին համաձայն կետերը իրենց բովանդակային ամբողջական հենքով վերականգնելն է։ Խոսքը վերաբերում է ժողովրդավարությանը, սոցիալականությանը, իրավականությանը ամբողջապես և բովանդակային վերականգնում է, որովհետև Հայաստանը այլ ճանապարհ չունի պարզապես հայությունը և Հայաստանը, այս նոր պատմական ժամանակահատվածից, եթե ուզում է հաղթանակով դուրս գալ, պետք է վերականգնի ամբողջապես այդ կետերը։ Հայաստանի Հանրապետությունը իր կարգին, Արցախի Հանրապետության հետ կապված ելի խնդիրներ, Հարավության Հայաստանի հետ կապված խնդիրները մենք ներկայացրինք, և Սիրիայի հայության խնդիրներն էլ մի ինչ-որ կերպ, ինչ-որ ժամանակ և մոտ ժամանակներում պետք է որ դառնա համազգային խնդիր։ Եվ բոլոր մեր խնդիրները իրականում համազգային խնդիրներ են, և նույնիսկ փոքրում ես խնդիր չկա, պարոն Հարությունյան, չկա փոքրում ես խնդիր, եթե կա խնդիր այսօր, ուրեմն համազգային խնդիր է ինքը։ Շատ լավ, թույլ տվեք շնորհակալություն հայտնել հարցազրույցի համար, մինչև նոր հանդիպում, եթե ուրիշ բան ունեք ասելու, մենք գտնենք Եթե հարցեր կան։ Բանավեճ։